Spaten. Հայության չեկակ քննարկումներում անուններ կարող նշելու անուններն են քննարկվում այս պահին Սերգեյ Գալստյանը Վարազդատ Հարությունյանը եւ Վաղարշակ Գևորգյանը Ճանաչում եք իրենց Հա մեկ էլ բանը Գագիկ Մելքոնյանը Հումորի դրամատուրգ ունի։ Առավոտ դուրս եմ եկել քայլելու ինչի՞ կուզում եք։ Ինչ աչա պետի տեխնացա։ Կաղազներն մորը։ Ինչի՞ երկիրը վարչապետ չունի, որ վարչապետի տեխնացու եք ման գալիս։ Հարց եմ տալիս։ Հարց եմ տալիս։ Հայտարարել եք, որ քննարկում է հավաքարը։ Քննարկում չի եղել, ասել եմ առաջիկա օրերին կգնան կհանդիպեն քաղաքական ուժերին, հասարակական անհատներին։ Հիմա եկել են քարիչների միություն հարցնենք Հայաստանի վարչապետ ունի թե չէ։ Եվ պարոն Զաքարյանի հետ ինչ քննարկումներ ինչ Զաքարյանը Երեք բեմից ասեցի արդեն։ Բեմից ասացի։ Ահոնդ ինչ է։ Արտակ ջան, բեմից ասացի։ Ազատություն, բեմից ասացի։ Ուրիշ բան չեմ կարող ավել ասել։ Չէ, նկատի ունեմ հաստատապես ինքը։ Իրեն պիտի հարցնեք, կապվեք իր հետ, իրեն հարցրեք։ Իրենից հստակ պատասխան չեք ստացել, ճիշտ հասկացա։ Արտակ ջան։ Անգլերեն ասեմ։ Հայերեն հասկանում։ Շամշադին լեզու ասա։ Չէ, բարձրապես ուզում եմ հասկանալ, հստակ ասել եմ։ Սիրելիս, բեմից կոնկրետ, բար, առ, բար, երեք ասել եմ, այն ինչ որ եղա, հիմա ուզում եք քանի անգամ ասեմ մի բան։ Չէ, մենք ուզում ենք հասկանալ, հստակ պատասխան, այսօր կարող եք քննարկումներ շարունակվել են եւ հստակ պատասխան եք ստացել։ Այսօր երբ դուրս եմ եկել փողոց քայլելու, Արմեն Հյուսնուցը դիմացը դուրս եկել, այսքան սիրուն ժողովուրդ։ Իշխան Զաքարյանի մասին պատգամավորի անկախ երեք բեմից բարերով ստորակետներով բարակապակցություններով լրիվ ասել եմ հիմա մնացածը իրեն պետք է հարցնեք ժողովուրդ Էլավ կարող է գիտեմ առավոտներ նախաճաշ արելա թե չէ ասում իրեն հարցրեք ես իմ ասածները ասել եմ իմ ասածին ուրիշ ինչ ավելացնեմ գնացեք Պարոն Զաքարյանին հարցրեք։ Շատ մտերիմ ենք, նորմալ հարաբերություններ ունենք, շատ լավ մարդ է, բարի մարդ է, երկար վաստակ ունի։ Եթե չեմ սխալվում, մինչև հիմա էլ համահայկական խաղերի պատասխանատուն է, չէ՞։ Համակարգողն է։ Երկար տարիներ առաջ եմ հանդիպել, այսինքն ոչ մի տարօրինակ արտառոս բան չկա, ի՞նչ է խնդիր սարքել։ Ձեր հետ էլ կարող է խոսել, մյուսների հետ էլ։ Նորմալ ապրում ենք, ինչ եք ուզում։ Իրենք ուղղակի չգիտեն ինչ սուրճ խմեն, դրա համար կաթով խմեն, շաքար խմեն, առանց շաքար խմեն։ Սրբազան, դուք ինչու իրենց չեք բաց։ Բոված գարիով խմեն։ Առաջարկ եղել է խմբակցության ներկայացուցիչների բանակցությունների համար։ Թողնեք գնա։ Արտակ ջան, սիրելի Արտակ։ Մենք տարբեր առիթներով հղել ենք, իրենք կուզեն կբանակցեն, չեն ուզի, չեն բանակցի։ Հազան նաև լրագրողական կազմակերպությունները հայտարարություն տարածեցին ապելության խոսքի ոչ միայն իշխանության ներկայացուցիչների կողմից, այլ նաև ձեր հարթակից հնչեցված ապելության խոսքի մասին։ Մեր հարթակը չին, իմ մասն է խոսքը։ Այո, հենց հրապարակից։ Այդ հարթակը ինչպես է կարձագանքում։ Դուք եք իշխող սոցիալ ներկայացուցիչներին կեղտաջրեր նման ինչ-որ որակում տվեցիք։ Չեմ հիշում։ Դուք ինչպես եք արձագանքում։ Երևի ոչ վարքագծին եմ երևի ասել, ոչ անձնական։ Վարքագիծը նորմալ է, ստախոս որ ասում եմ, ի՞նչ է։ Սուտ որ ասում եմ վարքագիծին։
Լսեք, սիրելիս, լսեք, լսեք։ Իրենք ինչ ուզում ասում են, ոնց ուզում ասում են։ Մարդու իրավունքների պաշտպան կա կարծեմ մեր երկրում, որ հակառակը պետք է անի, պետությունը կամ կառավարությունը վերահսկի, որպես այնտեղից ճնշումներ չլինեն ժողովրդի վրա։ Այս աղջիկը, կինը, կներեք, որ այդպես եմ դիմում, չգիտեմ ինչպես ասում, չգիտեմ ինչ է։ Անահիտ Մանասյանը։ Հակառակն է անում։ Լսեք, այս ժողովուրդը ընդհանրապես ընդդիմությունը կամ ընդդիմական, ընդդիմադիր հայացներով մարդի կամ ժողովուրդը լայն իմաստով, որ սխալ բան չասում, ինչ որ իմաստով անկաշկանդ է իր արտահայտությունների մեջ, բայց դուք տեսել եք իշխանությունների ամբողջ այդ արձակումը։ Իդեպ այդ նույն լրագրողական կազմակերպությունները այսօր չեն նկատել լրագրողներին գետնին տապալել։ Ոչ մի պատասխանատվություն չեն կրում դրա համար, եւ այլն։ Մեր բեմից ով է ատելության խոսք տարածել։ Եվ երկրորդ, դες 6 տարի ատելության ճշնամանքի մեջ ենք ապրում։ Մենք ենք ասել բորձուր լիզող, ասֆալտ, չգիտեմ ինչ անող։ Ես ինչ իմանամ, ինչ ուզեք, մարդկանց թիկնապաներով բռնել վրաները, թքել։ Մենք ենք արել, այս ժողովուրդն է արել։ Կարելի է, կարելի է երկերեսանը չլինել։ Ճիշտ հասկացած, ձեզ համար անընդունելի ամեն դեպքում, եթե հարթակից մի արդար, դուք իմ խոսքերը ընդհանրապես լսել եք, կարդացել եք, տառարտար, թե ուղղակի վերնագիրն եք տեսել։ Ես ինչ եմ ասում, մեր ասում եմ օրակարգը, աշտության օրակարգը, մենք պետք է վերացնենք ճշնամությունն ու ատելությունը, այս մարդիկ բոլոր դրա կարոտ են։ Հոգնել ենք, հոգնել մտքով, սրտով, ֆիզիկապես, դադար պետք է առնել, թողեք, լավ, վերջ։ Fast info, օրնվեք դուք։ Այսօր լրագրողներին գետնին տապալեցին օպերատորներին, բայց այդ նույն լրագրողական կազմակերպությունները ինքնուրույն են անում և նրանք ինքնուրույն տապալում են մեր լրագրողների վրա։ Ասեմ իմանալ։ Ամեն ինչ նախագահն է։